Բարի երեկո, ինչպես եւ խոստացել էինք, այսօր Black Ops-ն ենք տեստանում։ Այս համակարգիչը հիշում եք, Երևանից երևի, տեսեք, մեր մոտ ցենց արդեն իսկական աշխատանքային թափթփած վիճակ է։ Так, значит, Black Ops, Call of Duty, էսի գեյմերներին հաստատ կհետաքրքրի, ինձ թվում է շատերն են սպասել այս խաղից, Երևանից երեք են կարել։ Երեք, հա, Երևանից արդեն ունենք օֆիցիալ բանալին, հա, կարելի ասել Black Ops Call of Duty։ Ուրեմն շարունակում ենք տեստանել մեր մոտ, ուրեմն Core i5 Venom-ը, այսինքն Venom սերիայի համակարգիչը, ստեղծուց եմ տալիս i5 7400, ուրեմն Asus GTX 1050 Ti 4 GB, Asus H110 8 GB RAM, 250 SSD, Samsung 860 EVO։ Так, Black Ops, այստեղ պետք է սպասենք, թե ինչ որ ռենդերի։ Okay. Так, տեսնում ենք դետալիզացիան, միանգամից ասեմ, որ դրածա մաքսիմումով, ռեալ մաքսիմումով։ Տեսեք FPS-ները, շատ չեմ ցույց տալու FPS-ները, որտեվ խաղը ինքը իրանով մի քիչ ավելի հետաքրքիր է։ Սա բանն է, տրեյնինգն է, թե բան։ Ա, իսկ այն մյուսը կարանք միացնենք, այն որ նոր տրեյներովքին արդեն անցել էինք, էլի հիմա մեր հարգելին էլ հիմա կմիացնենք բան, արդեն օնլայն ուղակի շութեր, որպեսզի տեսնենք ինչ հավեսով է խաղալու, հնարավորությունները լավն են խաղի։ Մենք ճիշտ ասած մի քիչ տպավորված ենք, տրամադրությունը լավ բարձացել է, որտեղ շատ վաղուց սենց խաղ հավեսով դուրս չեր եկել, որպեսզի սենց օպշններ ելներ։ Համել մի քանի տեստ մի անգամից ձեզ ցույց կտանք, թե ինչ հնարավորություն ունենք Black Ops-ի մեջ ստանալու, ասենք ինչ մաքսիմալ գրաֆիկա կարող ենք ստանալ հենց այս համակարգիչով։ Так, ստեղ քանի որ օնլայն է, ինքը պետքա կպնի, նոր որ բան էին կարել, եթե ստեղ մի քանի ռեժիմներ կա, միջայլուց կա բան, եւ օնլայն, եւ ասացինք Battle Royale ունենք, այդ տարբերակը ունենք։ Ունենք հնարավորություն զոմբի խաղալու, ունենք հնարավորություն օբսեր խաղալու, quad խաղալու, ուրեմն tactical moship ունենք ստեղ։ Սա է մեր mod special hash banner, special HQ, так, ուրեմն գնում ենք stories-ը թոմա։ Так, մա ուղղակի մենք ենք արդեն դժվար կողմնորոշվում, բայց երևի փորձենք, տեսնենք ինչ էր ուղղակի։ Так. Black Ops Call of Duty-ն ամենավերջի վերսիան է, ասեմ ձեզ։ Մենք փորձեցինք գնել, այսինքն գնացինք իրան հենց ինչքան էր գինը, ստացվեց այդ կոնվերտացիաներով բաներով ստացվեց 21000 դրամ խաղը, եթե չեմ սխալվում, Blizzard-ից էին գնել։ Ամիջալ ձեզ մի բան զգուշացնեմ, Blizzard-ից որ խաղ եք գնում, սկզբի ձեզ գինա ցույց տալի, այդ գինը առանց հարկերա ցույց տալի, հենց առնում եք, ընդեղ ուրիշ գինա հանում, ասեմ ձեզ, եթե չեմ սխալվում 20% ավելի թանկա վերցնում մի անգամից։ Так, հիմա մենք օնլայն ենք, այսպես, այսինքն հիմա ցույց է տալ, խաղը սենց է սկսում, որ թիմերի դասավորվածք, բան ինչն է խնդիրները, ինչն է թասկերը, ինչ թարգետներ ունենք անելու, ոնց որ թե օնլայն են խաղում մնացածի հետ, այսինքն ստեղ մեր հետ ուրիշ օնլայն խաղացողներ են լինելու։ Ստեղ ունենք 144 հերցանոց մոնիտոր, ունենք Так, ունենք արդեն օնլայն խաղ։ Գրաֆիկան ասեմ ձեզ, սպանում է, շատ լավն է գրաֆիկան։ Ինչ որտեղ դաժ Warface-ից ավելի հաճելի է։ Ինչ որտեղ արդեն Warface-ից ավելի հաճելի է խաղալը իրականում։ Ու սա օնլայն, ամենք ձեզ FPS-ներն ենք ցույց տալիս։ Ձեզ ասեմ, գրաֆիկան դրածա մաքսիմում է դրած գրաֆիկան։ Ստեղ արդեն օնլայն են խաղում մնացածի հետ, ինչ որ նույնիսկ չգիտենք ում հետ են խաղում։ Կարևորը բոտեր չեն։ Տեսնում եք FPS-ները։ Այս համակարգիչը արժի ընդամենը 320000 դրամ, ասեմ ձեզ։ Ընդամենը 320000 եւ տեսեք ինչ արդյունք ունի, էլի։ Դետալիզացիան շատ լավն է ստեղ եւ գրաֆիկան դրել ենք full, ինչ կա չկա, միացրել ենք ամենաբարձր ռեժիմով։ Սա ընդամենը ռեժիմներից մեկն է խաղի մեջ, էլի օպշններ կան, այնտեղ զոմբիներ կա, ոնց որ մի խաղի մեջ 4 խաղ լինի, հաստատ շատերին կհետաքրքրի, իրականում բավական լավն է խաղը ստացվել։ Ուղղակի մենք կարող այսօր այդքան եթերային ժամանակ չունենանք, որ բոլոր այդ օպշնները ցույց տանք ձեզ, այդ գեյմպլեյերը մերը չի, ամեն դեպքում ինտերնետում կարաք նայեք, արդեն ինձ թվում է կլինեն են գեյմպլեյ բլոգերները, որ արդեն խաղերի բանը գեյմպլեյը ցույց են տալիս։ Ես ստեղ ուզում եմ, մենք ստեղ ուզում ենք ավելի շուտ համակարգչի օպշնները ցույց տանք, այսինքն բոլոր նրանք, ովքեր այս խաղը սիրում են, պետք է տեսնեն մի հատ բան, որ մենք ունենք ոչ թանկ բյուջետային, բայց բավական հզոր համակարգիչ, որով կարելի է խաղալ այսօրվա ամենալավ շութերներից մեկը, օրինակի համար Call of Duty Black Ops-ը։
Իմիջալու ձեզ մի բան ասեմ, Asus-ի հետ ակցիա համատեղ, մեր մոտ կայքում կա Black Ops-ի խաղը, կարելի է ստանալ նվեր գնելով ROG product-ներից բավական մեծ տեսականի։ Բանը հղումը հենց վիդեոն վերջացնենք, միանգամից կդնենք կայքում, եւ տարբերակը կտեսնեք, ասենք ինչ պետք է գնեք, որպեսզի Asus-ից կարողանաք այս խաղը նվեր ստանալ։ Այդ ակցիան տևում է մինչև հոկտեմբերի 18-ը, արդեն բավական մարդիկ օգտվել են։ Լավ, ամեն դեպքում վերադառնանք խաղ, ստեղ մենք փորձում ենք հնարավորինս բարդ բաներ ստանալ, որ մեր FPS-ները տեսնենք ինչքան են իջնում։ Նշան նարկամաններ են, հա, դիմացը կանգնած, ոչ մի ձև չեն խաղում։ Տեսեք, ու ստեղ կարելի է հանգիստ ասել, որ կարանք ունենանք 100 FPS plus, ասենց 100 FPS plus։ Բայց այս խաղի մեջ մի հատ գաղտնիք կա բանի համար, դետալիզացիայի հետ կապված, որ ասեմ ձեզ, նույնիսկ 700,000 արժեցող համակարգիչը կարողան մեղվել այդ option-ի տակ, ու հեսա մի քիչ հետո, մի փոքր հետո ձեզ ցույց կտանք։ Ուրեմն մենք երեք տեստ արեցինք մի քանի խաղեր, ինչպես հիշում եք, այնտեղ PUBG-ն նայեցինք, CS:GO բանը benchmark-ը նայեցինք, այսօր Black Ops-ն ենք նայում այս նույն համակարգչով, կոպիտ ասած, եւ մենք ունենք նաեւ մի հատ sense option, որ Black Ops-ի մեջ կա նույն option-ը, ինչ որ Dota 2-ի մեջ, ճիշտ եմ հիշում։ Այսինքն մենք ստեղ կարող ենք render resolution-ը փոխել, դետալիզացիան հասցնել ոչ թե ultra-ի, այլ real ultra ultra ultra-ի, այսինքն հիմա մենք այդ resolution-ը կփոխենք ու կտեսնենք համակարգչի հետ ինչա կատարվում։ Տեսեք, ստեղ ունենք 115 FPS։ Մեկ վարկյան խնդրում եմ խաղը դադարեցնենք, խնդրեմ մեր gamer-ին խաղը դադարեցնենք, տեսեք, մի հատ ուղղակի դետալիզացիան նայենք, ամեն ինչ դրված է maximum-ով։ Graphics, խնդրում եմ ամեն ինչ նայենք, դետալիզացիա։ Հիմա տեսեք, ստեղ փոխում ենք Black Ops խաղացողներին։ Render resolution-ը դնում ենք 200, այսինքն maximum։ Ու տեսեք ինչա կատարվում համակարգչի, տեսեք, մի հատ տեսնում եք ինչա կատարվում։ Տեսեք իրականում, տեսեք FPS-ները նայեք։ Տեսնում եք, համակարգիչը բավական հզոր, եւ սա էլ է ultra detailization, բայց տեսեք, սա unreal-ա sense խաղալ է, սա բանը Facebook-ի բանը traffic-ի խնդիրը չի, sense նայում ես ուղղակի աշկերտ ցավում ա ուղղակի, ինքը չի կարողանում ռենդանի, պրոստը չի հասցնում ռենդանի, որտեղ մենք դետալիզացիան դրել ենք maximum-ով։ Այսինքն ինչ են արել Black Ops-ի ռազմաբոչիկները, ինչ են արել, տեսեք, ի տարբերություն Warface-ի ռազմաբոչիկների, ես մարդիկ մտածել են խաղացողների մասին, այսինքն եթե ձեր համակարգչի մեջ չկա սուպեր վիդեոկարտ, օրինակ մենք տեստ ենք արել, որպեսզի ստեղ full resolution-ի տակ, վայ խնդրում աշկերտ սաված, եթե կարելի է այս բանը փոխենք, տեսեք render resolution-ը իջացնենք, չէ, եթե կարելի է մի հատ դնենք մինչև 100 օրինակի համար, որպեսզի տեսնենք, ասենք ինչ տարբերակներ ա ձգում GTX 1050 Ti-ի անկախ ամեն ինչից, տեսեք 60 FPS արդեն render resolution-ը դրել ենք 100 մոտավորապես, տեսեք միջինը 60 FPS ունենք արդեն, ասեմ որ նկարը շատ, եւ ասեմ ձեզ, եւ նկարը բավական փոխվում է, իրականում բավական փոխվում է, շատ ավելի հաճելի է դառնում, նույնիսկ ձեզ այսպես ասեմ, էլ ես հիմա դիմացը կանգնած եմ մոնիտորի 24 զույմանոց, ինչ որտեղ sense այն որ այն effect присутствия բանը, ներկայության effect-ը, հա, իրականության effect-ը այս render resolution-ի option-ի հետ շատ հետաքրքիր փոխվում է, իրականում շատ, այս ոնց ասեմ, շողքերը, գույները, այս լույսի խաղը, այս ես sense ասեմ, ինչ-որ էսի չխաղակ չեք պատկերացնելու, ինչքան ուզում եմ պատմեմ, ինչքան ուզում եմ էմոցիաներս փորձեմ տամ, չեք պատկերացնելու ոնց է կարծինքան փոխվում, էլի նկարը ոնց է միանգամից փոխվում։ Եվ այսպես ասեմ, եթե օրինակ առանց, երբ որ մենք դրել ենք render resolution-ը 50, այսինքն արագ եսքում վազելուց, թռնելուց, բան ասենք արագ շարժումներ, դինամիկ շարժումներ անելուց հանգիստ տանում էր, բայց հիմա ի մոտ արդեն effect-ը իրականության այնքան լուրջ է, որ թեթև գլխապտույտ եմ նույնիսկ զգում, sense ասեմ։ Ռեալ, որովհետև շատ գեղեցիկ է հավաքած խաղը, եւ որակը, գրաֆիկայի որակը, դետալիզացիան ուղակի սպանում է ազնվությամբ, այս պետքա խաղակ որ զգաք, եւ պետքա խաղակ բավական լավ համակարգի վրա, եթե ուզում եք render resolution-ի բարձր option-ը ունենաք, բայց ինչ իմաստն է ուզում ձեզ ասել, ուրեմն Black Ops-ի ռազմաբոչիկները, գրողները խաղը փաստորեն մտածել են այն մարդկանց մասին, ովքեր որ շատ հզոր համակարգիչներ չունեն, այսինքն ունեն միջին կամ միջինից մի քիչ ավելի բարձր, ասենք GTX 1050 Ti, i5, i3, այս կարգի համակարգիչների օգտագործողների մասին։ Պաստորեն render resolution-ը իջացնելուց դուք կարողանում եք էլի maximal դետալիզացիան ունենալ, այսպես ասած ձեզ չզրկեք խաղային խաղի հաճույքից,
բայց կորցնում եք ընդամենը գրաֆիկայի մեջ, չեք կորցնում դետալիզացիայի մեջ, կրկնում եմ, կորցնում եք գրաֆիկայի մեջ, այսինքն այդ իրականության էֆեկտը, հնարավորինս շատ շողքեր ավելանում, ես ենթադրում եմ սա արվել է RTX-ի հատուկ օպշնների համար, եւ երբ վաղը կամ վաղը չեմ իսորը, մենք սպասում ենք ուղակի մի հատ դա սյուրպրիզա չեմ կարող ասել, վաղը կամ վաղը չեմ իսորը, մենք սպասում ենք RTX 2080 SLI տեսակարտով, այսինքն երկու RTX-ով տեստավորում ենք անելու համակարգչի, live տեստավորում ենք անելու i7-8700K-ով, դեռ մի հատ օպշնի ենք սպասում, ուղակի դա անակնկալա, այդ օպշնը հենց լինի, այդ ժամանակ մենք կտեսնենք, այս խաղը էլի տեստավորելու ենք, եւ այդ RTX-ի առավելությունը այս նոր խաղերի ադապտացիային միանգամից կերևա, եւ ընդդեմ այդ ամեն ինչը ցույց կտանք։ Այնպես որ ուրեմն բոլորին հրավիրում ենք վաղը կամ վաղը չեմ իսորը հետևել մեր Facebook-ի էջին եւ սպասել, այսինքն հենց announcement-ը լինի, որ մենք live եթեր ենք մտել, մենք ինչեւ այդ կասենք, տեստավորելու ենք Հայաստանում ներկապային ամենահզոր համակարգիչներից մեկը, երկու RTX i7-8700K եւ այլ, իսկապես ասենք 16 GB RAM, գեր օպտիմիզացված, գեր հզոր համակարգիչ, որը որ կարա շատերին գեյմերներին շատ դուր կգա, միանշանակ վիդեոմոնտաժողներին եւ այլ գրաֆիկական աշխատանքներ անողներին նույնպես։ Հուսով եմ դուք էլ հաճույք ստացաք խաղից, ասենք ճիշտ է, մենք գեյմպլեյ չունենք, ամեն դեպքում մեզ շատ հաճելի է այս ամեն ինչը տեսնել։ Եվ կներեք, նույնիսկ խաղալ, եթե խաղում ենք, հաստատ էս խաղը ձեզ դուր է գալու, որովհետև որակը լավն է, բավական լավն է, միանգամից զգացմա տարբերությունը Warface-ի հետ, եւ խոսքը գրաֆիկայի մասին չի, այլ ընդհանրապես թիմային խաղը կազմակերպելու մեջ, որոշակի օպշններ կա, ասենք նույնիսկ ինչ-որ կենթանիներ կա, չէ՞, եթե դեսա, զոմբիներ կա, հա, կարելի է շունա գալիս հարցակվում վրատ եւ այլն, այսինքն սարկածա բոլոր տարիքային սեգմենտների համար։ FPS-ները, ինչպես տեսնում եք, էլի վատը չեն, 60 FPS-ը բավական լավն է։ Այնպես որ Արտակ Ուրուսյանը հարցնում է Core i7 1050 Ti-ի հետաքրքիր է ինչ արդյունք կլիներ։ Արտակ ջան, ցենց ասեմ, բացի ping-ից ուշ ոչ մի բան չեք շահելու։ Այս կոնֆիգուրացիայի մեջ առհասարակ իմացեք, էլի ժամանակակից խաղային աշխարհում, ուղղակի չգիտեմ, գաղտնիք կբացեմ թե չէ, բայց ժամանակակից խաղային աշխարհում մենք նախորդ վիդեոներից մեկում ցույց ենք տվել Evelyn համակարգիչների տեստավորումը, երբ i5 պրոցեսորով խաղացինք նույն պարամետրերով եւ i3 պրոցեսորով խաղացինք նույն պարամետրերով, տարբերությունները գիտեք ինչ, այնքան քիչ էր, որ ավելավա դրա մասին չխոսալ, ուղղակի իմաստը կորում է, էլի։ Այս պարագայում, տեսեք, բացի ping-ից i7-ը ավելបាន չի տալու, բայց i5-երի մեծ մասը ping-ը մաքսիմումով ապահովում է։ Մասնավորապես, եթե խոսում ենք 8-րդ սերնդի i5-երի մասին։ Այնպես որ շատ լուրջ տարբերություն չսպասեք սրանից, եթե նույնիսկ այդ i7 դնենք, էլի, միգուցե 5 FPS-ի տարբերություն լինի, որը դուք չեք զգալու կյանքում, իսկ գրաֆիկական դետալիզացիայի մեջ համարյա չի լինելու տարբերություն։ Կարելի է դրա մասին ուղղակի չմտածել։ Ամեն դեպքում շնորհակալ ենք, որ հարցնում եք, միշտ հարցերը տվեք, եթե ինչ-որ բան հետաքրքրում է, մեզ գրեք, որ մենք փորձենք դա կազմակերպել, ցանկացած տեսակի հարցեր, տեստավորման հետ կապված եւ նոր տեխնոլոգիաների հետ կապված։ Դա մեր գործն է, մենք մեծ հաճույքով դա կատարում ենք, իսկ եթե դուք հարցեր եք տալիս, դուք ուղղակի մեզ օգնում եք մեր գործը ավելի լավ անել։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, ուրեմն սպասեք վաղը մեր վիդեոին, վաղը կամ վաղը չեմ իսորը չենք խոստանում, ամեն դեպքում անելու ենք անպայման, հավանաբար վաղը։ Սպասեք մեր վիդեոին, տեստավորելու ենք RTX 2080 SLI i7-8700K 16 GB RAM, գերհզոր MSI համակարգիչ։ Всё, շատ շնորհակալություն, տեսնում ձեզ։